Անհնար է դարձել այսօր քեզ սպասել։ Ես ուր գնամ, ուր հեռանամ, մենակության գրկում քնեմ, քեզ մոռանամ։ Ախր ինչպես քեզ մոռանամ, երբ ճնշում է կարոտս ինձ անգթորեն։ Ես առանց քեզ ինչպես ապրեմ, իմ ցանկալի, իմ հրեղեն, իմ բաղձալի հույզի Աստված, տագնապահար ես ձայնում եմ քեզ վախվորած ու կանգնում եմ մենակությամբ, մենակության դռան առաջ։ Անկարող եմ դառնում հանկարծ դուռը թակել ու վարակել սիրով անվարձ։ Այն ամենը, ինչ ուզում է սիրտս ասել, ասեմ այնպես, որ չեր կնչես։ Մի անգամից ասեմ միայն։ Անմարելի իմ արշալույս, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Հուշն ես իմ կյանքի, ալեկոծումը, բույնն ես իմ հոգու, արարչացումը, իմ հույսի դուրն ես, խնկածաղիկը, իմ գարնան շունչն ես, վարդավարիկը, դու ես ցանկալիս, լուսած ծաղիկը։ Արևը մարեց, եզներս հոգնած, տանում են քարշ-քարշ իմ հոգին անեղծ, և այս աշխարհի թախիծը հանգած։ Արևը մարեց, ու իմ հոգնած կոպերի տակով եզներս անդուլ տանում են հանդարտ հոգուս ծանրացած աշխարհի սուտը, գեղցիկ խարանը իմ սրտին դաջված։ Մոլորվել նորից, փակվել են արդեն բյուր ճամփաները, նույն ճամփաները վիեր են դարձել այսօր իմ առաջ։ Իսկ ես թևաթափ զուր որոնում եմ մի մաքուր հոգի, որ պաշտեմ նրան իմ մեղմ քնարով և սիրով անբիծ։ Արևը մարեց, ու իմ եզներս տանում են հոգնած, այս չար աշխարհի թախիծը հանգած։ Կիսավեր ես դարձրել հոգիս, և մտքերիդ նեղ կաղապարից ջարդոթվում է էությունս։ Աչքերիս մեջ հեռուներն են, լուր ծավալվում մտքերիս հետ, ու փորձում են ինձ զերծ պահել նեղ սրտության կապանքներից։ Սակայն նավախ քո խոսքերը կապարակերտ ծանր են նստել սրտիս վրա, կիսավեր է դարձել հոգիս։
Իմ հոգու լույսը մարում է հանդարտ։ Դու ուշանում ես։ Հույսը իմ հոգու աշնանանում է, իսկ դու չես գալիս։ Դու ուշանում ես։ Օրերս անձայն իլիկի նման թախիցն իմ սրտի մանում են անտես ու բարակում է թելը իմ կյանքի։ Դու ուշանում ես։ Դու ուշանում ես։ Իմ մեջ վարվում են երկու հեգ մոմեր։ Իմ հույսն են այրում մոմերն այդ աղոտ։ Իսկ դու իմ անգին։ Դու ուշանում ես։ Զգում եմ, տեսնում քո անուրջների ճամփան անհասցե քեզ ուր է տանում։ Գուցե քեզ համար ինչ-որ լուսավոր հույսեր գտնելու։ Դու ուշանում ես։ Դու ուշանում ես։ Մխիթարեցեք ինձ, կորցրածիս, իմ այս տարիքում սեր կորցնելը ցավ է անդարման անմոռանալի։ Օրս է լուսանում գնում մայրամուտ, կիզվում եմ իմ մեջ և գտնում եմ ինձ, և դառնում նորից այնպես անճարակ ու անմխիթար, Զղջումի պահին ափսոսանքն ուրիշ երանգ է դառնում, մեռնում է հոգիս, սերս չեմ գտնում կորուստներիս մեջ, կյանքս է ավարտվում, իմ թաց աչքերը նրան չեն տեսնում, ինչ խոհեմություն, ես կամ թե չկամ, իմով լինելը ով է հասկանում, անզոր վիճակս ձեզ ինչպես պարզեմ հուզմունքներով լի, եթե կարող եք իմ հոգին այսօր մխիթարեցեք ինձ, կորցրածիս, իմ այս տարիքում։ Անընդհատ քեզ հանդիպելիս ավելի եմ սիրում քեզ, մտերմիկ ես բարև տալիս, քո էությամբ նազելի հեզ։ Եթե այսպես շարունակվի, արշալույսս քեզնով բացվի, օրս հոգնած մայրամուտվի, մենք էլ երբեք չենք բաժանվի։ Իմ վայրենի սիրուց հանկարծ, եթե մի օր դու ձանձրանաս, քեզ չեմ թողնի ես շվարած, կհեռանամ քեզնից առաջ։ Ես զգում եմ, որ դու ինձնից հեռանալու պահն ես փնտրում, մոռանում ես, որ ես նորից էլ կյանք չունեմ ու փարատում։ Ես զգում եմ անգթորեն, սիրուս գիրքն ես արագ թերթում, մոռանում ես, անփութորեն վերջին էջն ես արդեն փակում։ Ինձ դարձրել ես հլու հնազանդ, անվերցանելի սպասման հիվանդ, երբ պիտի զանգես, որ տառապանքս հույսեր վաստակի, տանջանքս ապրի լուր, համբերատար, օրերս հանգիստ չփոխվեն լացի, սպասեն անքուն քո մի կարճ զանգին, կարծես թե անտես եկար ու անցար, եւ այնքան մաքուր, եւ այնքան ամբից,
գիշերները իմ դարձրիր խավար, որ միշտ փշրվեմ ես քո կարոտից, ինձ դարձրել ես հլու հնազանդ, անվերծանելի, սպասման հիվանդ։ Երբ ձանձրանաս դու ինձանից, քեզ խնդրում եմ, տեղյակ պահիր։ Քեզ կազատեմ իմ ցավերից, ում ուզում ես դու փայփայիր։ Թող մշուշը ինձ պարուրի, թող քո օրը ծաղկի մաքուր, ուրիշի հետ դու թափառիր, ես քեզ հեռվից կանվանեմ քույր։ Քո խոսքերը ծանր են ու խորթ, թող խավարը ինձ պաշարի։ Ես կգտնեմ մի լույսի շող, դու քո սիրով մաքուր ապրիր։ Մի ջերմ շոյանք ես թողնում իմ հոգում, հեռանալուդ պես, աչքերիդ մաքուր թախիցն ես թողնում, իմ հոգում անճար, հեռանալուդ պես։ Ահ, քո աչքերի պատճառով այսօր անքուն մնացին աչքերս տխուր, ու գիշերնի բուն հեռանալուդ պես, քո կարոտն է ինձ կեղեքում անվերջ ու կրկին իմ սեր, շուրթերիդ համն ու հևքը մարմնիդ մնում են իմ մեջ հեռանալուդ պես։ Լույսը երկնեց, ու ես տեսա քո ժպտացող աչքերը ջինջ, ու երկնային լույսից հանկարծ մի առեղծված դյութեց հոգիս։ Լույսը երկնեց, և ես տեսա քո աչքերը, շուրթերը թաց, ճակատդ բաց, քո ձեռքերը ու վարսերդ լուռ ալիքված։ Կարկամելով մոտեցա քեզ, դու խոսեցիր այնպես խոնար ու շփոթված, և ես տեսա քո աչքերը ժպտուն ու թաց, և զգացի միանգամից, որ սիրում ես ինձ առանձնակի խոհեմությամբ։ Իսկ ես միայն խաբում եմ ինձ ու համոզում, որ չեմ կարող քեզ չսիրել։ Քո աչքերը ծովակապույտ, քո մատները ջինջկերոններ ու քո հոգին։ Հիմա արդեն ես կարող եմ խոստովանել, քեզ սիրում եմ, կախարդուհիս, քեզ սիրում եմ սիրագորով, իմ սիրավար գաղտնիքն ես հին։ Աշնան քամու պահ շշուկին եմ խառնում, ես իմ երգը ջերմ, սուլոցով սրտագին։ Իմ սերն արդյոք ինձ չի լսում, երազում, երգս սիրով նվիրում եմ աշխարհին։ Մութն իջնում է, ու գիշերը անհոգի թափառում է փողոցներով գլխի կոր, հոգնած սրտիս չկա մեկը ամոքի։ Քեզ եմ փնտրում իմ սեր, հիմա ես մոլոր, փնտրում եմ քեզ ու չեմ գտնում հիրավի, ինձ լքել են իմ խոհերը այս անգամ, դրսում ձյուն է, սառնությունը չի հալվի, ինձ տանջում են երազները իմ տարտամ։ Զարմանալի է թե ինչ ծաղիկ ես։ Մի քիչ գունատ ես, լույսի պես լուսնի,
բուրմունք էլ ունես ու ծամեր սաթի, ամպուշաղ արև ունես կրծքիդ տակ, թիթեռի թևեր, բազմերանք, գունեղ, ունես երկեցիկ ձայն զարմանալի հովիկի նման լեռներից իջնող, երբ շոյում է քեզ մեղմորոր քամին, դու խռովում ես, փակում թերթերդ, հետո լինում է ուրախ շփտում ես, դառնում ես հրաշք, սերիմ լուսեր ես, գիշերը գալուց դու երկչոտում ես մութի թևերից, գգվում ես թփին ու լուր քնում ես գիշերն ամութին, այնպես դու նուրբ ես, այնպես անթերի, քո ճոխը մայքը այնպես դյութիչ է, ախ երանի թե քեզպես խոսեի բյուրաստղերի հետ, լուսնի շողի տակ կողքիդ լինեի, իսկ առավոտյան շաղեկի նման վրատ պարվեի, բնությունն է, որ երկեր է ուսել վար, հրաշալի, և նաև աշուն, աշնան ամպիկից մի արցունք ընկավ առջիդ վրա, ցավից տնքացիր ու լուր հանգչեցիր մայր հողի վրա, Ես բացում եմ դուռը ու տագնապից սրտի խենթանում եմ կարծես, միթե դու ես հոգիս, իմ հրեշտակ անհաս, ինչ ես կանգնել անշարժ, ներս համեցեք խնդրեմ, ինչ կխմես սուրճ, թեյ, ինչ կամենաս, ասա, դու ժպտում ես հանգիստ, ես եկել եմ այնպես, տեսնեմ ոնց ես ապրում, ես ապրում եմ այնպես, ես թելեր եմ մանում, տարբեր գույնի թելեր, ու հյուսում եմ հին երկ, մի պարս հեքիաթ լուսել, զայրանում ես իմ դեմ, ես գնում եմ արդեն, մնացել ես նույնը, ոչ մի բան չի փոխվել, հոգնել եմ ես քեզնից, դու անճարակ, անզոր, հեռանում եմ ընդմիշտ, իսկ դու հեքիաթ հյուսիր, անվերջ, անվերջ, մանիր թելեր, Քանի տարի չես հասկանում, ու նույնիսկ չես զանազանում չարն ու բարին, և չես գտնում նորից հաստատ լավն ու վատը, քանի տարի դու իմ կողքին, քանի տարի մի ամայի տարածություն հորինեցիր մի կեղեքող հիշողություն, որից մեր մեջ մնաց միայն կսկիծ ու ցավ անմարելի, և դատարկվեց կյանքը կարծես, երբ ասացիր, քեզ եմ սիրում, ոչ ուրիշի,
Բայց դե ավաղ, ես արդ գիտեմ, որ դավում ես, և ինձ, և քեզ, ամեն քայլիդ քո մտքերով, քո հայացքով, և էությամբ սուտ ու պատիր, այդպիսին ես, լուր դավում ես, և ինձ, և քեզ։ Մեր բաժանումից տարի է անցել, իսկ կարոտն արդեն կսկիծ է դարձել, թալանում է ինձ։ Մենության գրքում ուրին է թեքվել արվակի վրա, ու քամու հևքից վերջին տերևն է լալիս աշխարհին։ Արվակն էլ քեզնից հոգնել է կարծես, վաղուց մոռացված մի երգ է երգում, վիհեր են դարձել բոլոր ճամփեքը, սրտից դռները գոցվել են ամուր, զղջումը տավաղ արդարացում չէ, կուրծքդ մի ծեծիր, ողբդ մեղմացրու։ Էլ ոնց կփոխես անցյալը դու քո, ժամանակը լուր հոսել է արդեն, տես, երկրագունդը ետ չի պտտվում, արևն երեսը թեքել է կարծես, ծանր, շատ ծանր է գնում մայրամուտ, և մեր բաժանման տարին բոլորեց, մեղքերիդ վրա իջել է փոշի, էլ մի մրմնջա մեղանչման աղոտք, մոմերիդ լույսը սիրտդ կմաշի, մեր բաժանման տարին բոլորեց, առանց աղոտքի, առանց մոմերի, իսկ պատարակի ելևեջն ամբից հնչում է արդեն առանց մեր ձայնի։ Թող նրանձնանամ, ձուլվեմ երազիս, ճանապարհների ջինջ երանգներին, լալիս է հիմա կորուստդ հոգիս, աստծուց տրված իրիկնամուտին։ Ես զգում եմ ու հասկանում, որ բացվում են լուր անթեղված անբնական գաղտնիքներդ զարհուրելի, բայց իհարկե դու ազնիվ չես, և բնական քո կեցվածքը աշխատում ես այնպես կեղծել, որ հեռանաս ինքդ քեզնից, բայց քո դերն ես խաղում անձայն նախընտրելի։ Չեմ հասկանում իմ սիրելի, վիճակը քո ինչ է ուզում վերականգնել։ Հասկանում եմ, ինչ էլ անենք, էլ չենք կարող զանազանել քամին հովից, դավը ցավից, էլ չենք կարող լավ հասկանալ, որ այնպիսի սեր ենք ապրում, մի այնպիսի ցավ ահռելի, որից հետո ավաղ երբեք, առաջվա պես, մեր ապրելը անհնար է։ Ես զգում եմ ու հասկանում, դու դարձել ես մեր մեծ սիրուն, պարզապես մի սրբադավան։ Անձրևից հետո օրը դառնում է նուրբ ու թափանցիկ, երկինքը մաքուր, ծիածանագույն, լեռները հրաշք, դաշտը գեղեցիկ։ Հիմա հեռու ես դու իմ հրեշտակ, հեռու ես անչափ, անհասանելի, ուզում եմ գրկել անձրևից հետո, դու իմ միակն ես, հույսս ցանկալի։ Տխրագին երգդ ուզում եմ լսել, օ տխուրաչյա, չքնաղի մեյակ, հոգիս տենչում է սիրով համբուրել անձրևից հետո ծիածանի տակ։
Մաշվեց տարին։ Ջուն ձմեռը ալեխառն ծերունու պես նստեց անձայն հերուներին եւ անորոշ մի նենգություն ծնկեց սրտիս ու սարսռաճ ժամանակը ցավերիս հետ եւ մի խապ կանկան երևույթ խառնեց հոգուս ծմեռնահոտ։ Կյանքը ասես գլորվում է ու դառնում է մի ձնագունդ, որը մի օր պիտի հալվի ու հասցնի սիրո անուշ գառնանամուտ։ Դու գնացիր անվերադարձ, չնայեցիր, թե ինչ եղավ քեզնից հետո, իսկ ես նորից փշրվեցի հուզմունքներիս քուրայի մեջ, դաժանորեն արհամարված։ Ես հասկացա, որ էլ չկա սեր ու Աստված ու ջերմություն պատահական հանդիպման մեջ։ Այսօր իրոք չեմ հավատում, ինչ էլ լինի, հավատ չկա։ Կար ամեն այն ժամանակ, երբ անձրևի ու արևի ջերմությանը հովանոցից ստվերի տակ գրկում էինք, իրար խառնվում, լուռ վայելում քեզ շատ ծանոթ ու հարազատ երաժշտություն։ Իմ սիրունիկ ու իմ երաս քնքշություն, իմ անուշիկ ու իմ միակ ջինջ տրտմություն, եւ անընդհատ նույն սխալն ենք մենք կրկնում, անփորձ ու խենթ պատանու պես սիրահարվում։ Սակայն հետո ինչ ստացվեց։ Կարողացար դու հեռանալ առանց սիրո ու գնացիր ուրիշ ճամփով անվերադարձ։